Նոր կարճ կոնկրետ։ Կտրիչ Ներսիսյանին փոխանցեք, որ հայ առաքելական եկեղեցու հավատարիմ հետևող հավատացյալ մարդիկ Աստծո տունը արևանված Աստծո տունը ազատելու են Կտրիչ Ներսիսյանի արևանվեցից։ Այլևս Հայաստանի Հանրապետության, այլ ինչպես շատ սովորական ձևերով, օրինական ճանապարհներով, որով Կտրիչ Ներսիսյանը մի անձնավորություն է, որ տասնյակ տարիներով ոչ լեգիտիմ ընտրված ղեկավարներին հարգանքը բարձր մակարդակի տեղը պահելով ծառայություն է մատուցել։ Ոչ լեգիտիմ իշխանություններին, կեղծիքներով ընտրված, քաղաքացիներին կրակած սպանած ընտրված, ներողություն, ընտրված ոչ լեգիտիմ ղեկավարներին հնազանդ, հարգանքը բարձր մակարդակի պահելով ծառայություն է մատուցել, բայց լեգիտիմ իշխանությունը, լեգիտիմ իշխանության հետ չհամակերպվելով դիմակայում է, ձայն Աստծո, ձայն բազմաց։ Այսօրվա իշխանությունը այդ կարգախոսով ընտրված իշխանություն է։ Աստվածաշնչում գրված է՝ ձայն Աստծո, ձայն բազմաց։ Կտրիչ Ներսիսյանը Աստծո տունը արևանգած, ուխտակրոնությունը խախտած, շնացած, Կտրիչ Ներսիսյան այդ անձնավորությունը Աստծո տունը ազատելու է, ազատելու է իր արևանգությունից։ Ինչպես Հայաստանի Հանրապետությունը 2018 թվականից ազատվեց այդ կիլլերների, այդ խուլիգանների արևանգությունից, այդպես էլ Աստծո տունն է ազատվելու Կտրիչ Ներսիսյան, ուխտակրոնությունը խախտած, շնացած Կտրիչ Ներսիսյանի արևանգությունից։ Հայ մարդը այլևս թույլ չի տալու իր սեփական պետությունում ինչ որ մի հատ ինստիտուտ, մի հատ սրբություն արևանգած լինի ինչ որ մի հատ տհաճ անձնավորության կողմից։ Փոխանցեք ձեր ոչ հաճելի տհաճ անձնավորության Կտրիչ ծայրապետին։ Գնացեք փոխանցեք։ Էլ ավել պակաս ես խնդրում եմ, հարգելով ձեր աշխատանքը, մարդկանց մի սադրեք։ Մարդկանց մի սադրեք, որ մարդիկ ոգևորած մի բան ասեն, կտրեք, սկսեք ասեք, «Օй, վարչապետի աջակից է, լսեք»։ Այո, դուք կտրում եք, դուք ցցում եք ոնց էս պետք է։ Այս ամբողջ իրականությունը եւ ճշմարտությունը հեսա, տեղավորեք, համակերպվեք, համակերպվեք։ Մենք համակերպված ենք, դուք պետք է համակերպվեք։ Ով որ չի համակերպվելու, գցելու է իր ոտին եւ ցավոտ է լինելու, օրենքով, օրենքով։ Էլ հասկացանք, վարչապետի բերած արժեքներից, հարստությունից, բոլորը ոգևորված, լեզուները ոտների տակ գցած, ափրցփեր, ապուշավարի, հիմավարի, այս փողոցներում կուրաժիտ եք գնում։ Հասկացա, հասկացա։ Ոնց պետք է խոսում եք։ Ես ձեր խոսած, ներողություն, ես ձեր խոսած, դուք էն ձևով խոսում եք։ Լսեք, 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 մի թափեք, լսեք, ունեք կուլտուրա շնորհ, հաց տվել եք, լսեք, հաց տվել եք, լսեք։ Ես ինձ ձևով խոսում եմ, ձեր խոսածին համապատասխան, ես շատ բարի եմ եւ ոչ, հետո իմացեք, այս ժողովուրդը, որ եկել է, ինքնակամ է եկել։ Մարդիկ ջան, իրաց հարցերի Եվ օրհնյալ է։